Սենց հնարավորություն ա, բայց ինչ անեմ, ես երկու բան չեմ կարող ինձ զսպել և չասել, տականք Նիկոլին, հեսա մի երկու բան կասեմ, բայց սկզբից հերթական անգամ նշեմ, ոչ միայն ես եմ նշում, ոչ մի երկրում, ոչ միայն են իբր լավ համարող, չգիտեմ, Եվրոմիության միացյալ, և այլն։ Ցանկացած այլ երկրում սենց բան չկա, որ երկրի իբր ղեկավարը մի բան ասի, ցախի և վերջ, և հետո ճիշտ հակառակը հայտարարի, առնվազն միանգամից կտշի նրա։ Ցանկացած այլ երկրում քածով կտշի։ Էլ չասած, ես հարցը ուրիշ կերպ եմ դնում, խի՞ ա դա տականքը вообще սրիկան սախ։ Էսքան չարություն բերեց, ղախպի ծնունդը, գեղցի բոզի տղա։ Հիմա լսի, գեղցի Նիկոլ բոզի տղա, 18 թվից, երբ որ անձնագրից խնդրից սկսեց, համբերատար զանգում էի քո արտգործնախարարություն, բոզի տղա։ Բոլորը մերժում էին ինձ։ Այսօր ինչ ղախպակա դրսի, ես իմ մեկը տատը, սաղին անձնագրեր տալիս եմ, ես առանց անձնագրի, նանը, ես ասեցի, դու իմ թշնամի ես։ Ծնողդ ֆակվելու է, բոզի տղա։ Տեսար ինչեր եկավ գլխի։ Հիմա եթե այդ անօրեն զավթած իշխանությունը կորցնես, գիտես քեզ ինչքան սատկացնող կարա։ Քեզ կհոշոտեն, իսկույն քեզ կհոշոտեն, բոզի տղա, քու լկտի ընտա նանդ քուն է, Նիկոլ բոզի տղա։ 18 թվին էր, թե երբ էր, որ ասում էր ցախե և վերջ, չէ՞, չէր պատկերացնում, չէ՞, ինչ ա լինելու։ Դե հիմա էլ մի պատկերացնում, նանդ քունվելու է, Նիկոլ բոզի տղա։ Ծնողդ քունելու է, Նիկոլ, շատ շուտով, չեղածդ քունը։